before they came to Aleppo? Քիչ մի գբատմեք ծեր արմատներուն մասին առաջ որ Հալեբ եկան ուր դեղեն էին։ Ուրեմն բաբաս Անտաբեն էր, Անտաբեն երբ որ դադիկս մահացել է, չարտի ժամանակ, ուրեմն դադիկս երկու աղբար են, մեկ հատը ուրեմն մամային քիր գնե, մեկ հատը անգողինին դա գբահդվեր է, որ սպանեն ասելով, մամային և բզդիգին սպաներ են։ Բզդիգ դղան դեսեր է, որ մամային գմորթեն գոր, ուրեմն ինքը մաղճագալին դագեն չէ ելած, մնացեր է մաղճագալին դագը։ Այդտեղը վերջը մեկ աղբարնին դուրսն է, բզդիգենորեն, ադի վերջի փերեր են իրար մոտ, մեկ հատը մսր կացեր է, մեկ հատը Հալեբ իջեր է։ Հալեբը ուրեմն բզդիգեն մեկը արեր է հետը Հալեբ իջեցուցեր է, մեկ հատնա մսր կացեր են, բայց իրարու չեն կդած, մնացեր են, մեկ հատը Հալեբում, մեկ հատը մսր։ Ծեր դադան Հալեբին մեջ է։ Այո։ Ով իրեն տարավ Հալեբ։ Մարդիկ Հալեբ իջեր են, իջած ադենին արեր իջեցուցեր են իրենց հետը, իջեցուցեր են, իրենց մոտ մեծուցեր են, վերջը ամուսնացեր է, 4 հատ բզդիկ ունեցեր են, ադի Փաթամյան են, ելեր են վերջը, ասեր են, որ ծեր ասկանունը ինչ է, ասեր է, որ Փաթամյան է, օդտեղը պան եղեր են, անունը ինչ էր, որ օգնեն ասելով նային, որով բզդիկ են ամենը, ինչ որ բաբաս որ գբատմեր, որ դժվարություններ անցուցել են։ Do you remember any of the names of any of these people who were in your family, either the ones who were killed or the ones who survived? Անունները գիշեք դեդեիդ եղբայրներուն կամ մամային։ Բաբային անունը Գարաբեդ է, բաբային անունը, այսինքն դեդեիս անունը Գարաբեդ է, իրեն աղբարին անունը, որ մսրն էր, կարծեմ Լևոն էր անունը, որով իրար չեն կդած, շատ ուզեր են, որ իրար կտնեն, չեն կդած, մնացեր է։ Անոր համար դադիկս ալ ելեր է իր դղակներուն անունը, դրեր է մեկ հատին անունը Անտրանիկ, բաբայիս անունը Անտրանիկ է, ամոյիս անունը Լևոն է, դրեր է։ Նորածին բեբեքին, որ սպանեցին անունը ինչ է։ Ադի չի հարցուցի, չեմ հարցուցած, որով արդեն բան ցավալի վիճակ էր, երբեք որով մամային քիր գնե, ուղագի մամային քիրգին հետը սպաներ են, մամային և զավագին դեղվում վրա, սպաներ են դունի մեջը, բայց մույսը մաղճագալին դա գբահդվեր է, բայց դեսեր է աչկովը։ Do you know how they left or were able to escape from Aintab to Syria? Իսկ ջամփան Անտաբեն թեպի Հալեբ գիտեք ինչպես հասան պատմերեն։ Were they forced out or were they escape? Դեղահանությունով ելան, թե իրենք փախեցան Հալեբ։ Չփախեցան բանով, անուն ինչ էր, որ գփախին գոր, ամեն մարդ փախած ադենին, անի գանցնին գոր, թեպի Հալեբ կփոխադրվին գոր, ամեն մարդ բզդիկները արեր են կփախին գոր, իրենք ալ միասին հետերնին բանարեր են, մեկ հատը Հալեբ իջեր են, մեկ հատին մսր դարեր են, բզդիկի մեկ հատը մսր, ամեն մեկ ընտանիք, ասենք թե մաման մերավ, պապան մերավ, բզդիկները մեջտերներն է, տուն որում բզդիկն ես, ես Գարաբեդին բզդիկն եմ, տուն որում բզդիկն ես, այսինչն է,
ամեն մեկը ադիգա դուրսը մնացել է ուրիշ ընտանիքի հետ մսր քացել է դեդեսալ ուրիշ ընտանիքի հետ հալեբ իջեր է And what about your mom's side? Do you know her genocide history? Իսկ մամային գողմեն ուրտեղեն եք, իր բաղմությունը գիտեք։ մամայիս մամաս ջարաբլուսեն է քյուղեն է անե քյուղի մեջ ապրած հա Ատեղ բաներ անուն ինչեր ջարաբլուսեն, բայց գեսուր հայրս Սասունեն, իմ գեսուր հայրս Սասունեն, գեսուրս Անտավեն է, գեսուր հայրս Սասունցի է, Սասունեն, ուրեմն 6 ամսվա հալեբ արեր իջեցուցեր են նորեն ուրիշ ընտանիք, գեսուր հայրիս, հոստեղը հալեբը բանը շոկեգարքը ինչ է անցեր է փորին վրան 6 ամսվա ջամփան դարած ադենի ուրեմն գանցնի գոր փորին վրան բայց չի մերներ գոր կհասնի գոր yani գետ կվերցնեն գոր կբերեն գոր հալեբ կեսուր հայրս որով 1920-ի ծնունդ էր ինքը անե Ուրեմն ասավ ես 6 ամսվա բեբեք էի, ասավ Սասունեն հալեբ ընձիպերին, բերած ադենինա ջամպան ուրեմն ծերկերնեն գինագոր, ծիով արաբաներ գա, որ հանտուր արաբա գսեն, ադիգա բզդիգին 6 ամսվա բեբեկին փորին վրային անցեր է, բայց չէ մերած, հա, ետ արերեն հալեբ բերերեն, գեսուր այրս հալեբը մեծեր է, բան, What was his name? Գեսուր հայրի նամը ինչ է։ Գարաբետ, Նորեն Գարաբետ։ Գարաբետ Բեկերյան, Բեկերյան, որ հիմա իմ դղայիս անունն է, որ թրեր եմ դեդեին անունը, Գարաբետ Բեկերյան։ And where did they arrive in Syria to start new lives for themselves? Սուրիա մեգեն ուր հասան, հալեբն է անգամ եք հացին։ Այո, հալեբ։ And do you know what they did? How did they start new lives in Aleppo? Երբ որ հալեբ հասանն է, գիտեք հոնդեղը ինչպես գաբրեին գոր ինչ իրավիճակ էր, ինչ կաշխատեին։ Աղկադություն, քյուղերու մեջ չուրի բան, մոտորներ գշիներ, գեսուր այրս, բաբասալ հանտուր արաբա գշիներ, ողորմածը բաբաս, հանտուր արաբաներ գշիներ, երկատակորձ էր բաբաս, գեսուր այրսալ չուրի, քյուղերու մեջ չուրի մոտորներ, որ բան գնեին, որ չուր գտապե բան գնե, չուրի բաները, գեսուր հայրս, բայց բաբաս հանտուր արաբաներ երկատակորձ էր բաբաս, այո։ And did your father speak to you ever about the difficulty of starting a new life in Syria? Ցեր հայրը գբատմեր, ցեզի Սուրիա նոր հաստատվելու մասին դժվարություններով մասին։ Հա, որ եկան, աղկադություն, բամը չի գա, ով բիդի օգնե, ով բիչի օգնե, ով շան բամ բիդի դա, չի հայերը չեն օգնած, վերջը լատիններուն կացեր է, լատինները, որ իրենց դուն մտա, որ մեջը նստի նսելով, բանդա նսելով, լատիններուն կողքացեր է, ելեր են պատամյանը չնչեր են, անտաբլի երեր են, ըսեր են դուք որդեղ են եկակ, ըսեր է որ անտաբ են եկանք, երեր են անտաբլի երեր են, անեն։ Why did they change the last name? Do you know? Ինչու լատինները ասին որ մանավանդ փոխեն։ Որ յանը չնչեն, այսինքն ոչ թե յանը չնչեն, ըսեր են դուք որդեղից եկակ, ըսեր են անտաբեն եկանք, երեր են ասկանունը անտաբլի երեր են։ Հա, բայց վախկար հայլալու մեջ որ ասին ասկանունը պետք է փոխեն։ Չէ, միան ադանք, ոչ մի բան, յանը։ Where were you born? Դուք ուր ծնվել եք։ Ես հալեբ ծնած եմ։ And which school did you attend? Հալեբ որ դպրոցը կացել եք։ Սահակյան վարժարան։ And do you remember if your friends were mostly Armenian? Իշեք եթե ծեր ընկերներ ավելի շատ հայ էին, թե ոչ հայ էին։ Հայ էին, ումեն է, հայ էին։
բոլորը։ And did your parents ever speak to you, or sorry, and did your parents speak to you a lot about the genocide and about being Armenian? Քո ծնողները շատ խոսեր են, պատմել են քեզի ցեղասպանության մասին ու ինչեր են որ անցել էին ու կարևորությունը։ Հա, ու կպատմեին, մեն բաբաս յանի ողորմածը ինքը կպատմեր, յանի որ ասանգ եղավ վսելով։ Հա, բաբաս գեսուր հայրս, որ ադիգա կպատմեր։ Գեսուր մայրս ոչ, գեսուր մայրս անտաբեն լիպանան դարեր են գեսուր մայրիս, ոտեղով ինքը մեծեր է, վերջը հալեբ հարսեգեր է, ենա հալեբը, բայց բաբաս և գեսուր բաբաս կպատմեին, մեկը սասունցի էր, մեկը անտապցի էր։ And did you feel in any way that what happened 100 years ago was similar to what happened today to the Syrian Armenians? Հեչ կսկա, որ 100 տարի առաջ ցեղասպանության պատահածները հայերուն գնմանի հիմակվա իրավիճակին պատերազմին։ Այո, ես շատ բաներ է անցա, շատ բաներ տեսա, որով առաջին որ զարգը որ հալեբումը սկսավ, արդեն նորքյուղին ասկողում են, իմ դունիս կողմեն էր, սկսան Սուրբ Գևորգ եկեղեցին կողմեն, արդեն ես Քրիկոր լուսավորիչին այդ կողմը գնստին, անտեղեն սկսավ ամեն զարգլալուն արդեն իմ դունս 5-րդ հարգ է, երկու սենյականոց դուն ունեի, 5-րդ հարգը, բզդիկներս ամեն մեկ զարգլալուն սկիզբը ֆանկացի, առաջնորդարանը դուն դված էր, ատեղ կացինք մնացինք, վերջը ետ դուն թարցանք, ասինք կարելի մի քիչ գեցավ դատարեցավ, բայց ոչ, ամեն մեկ հարգի մեջը մեկ հատ դոշակ կտնեի, մեկ բզդիգիս կբարգեցնեի միջանցքին մեջը, 5 հարգանի է, ամեն մեկում մեկ հարգին մեջը, որով դունս 5-րդ հարկ պան էր, վախնալիք էր, հետո արդեն սկսավ բադերազմը արդեն ամեն զարգլալուն բան գնես, կծիկես կպախիս կերտաս, հաց վիդարնես, արդեն դժվարություն, ներոջս եղբայրին պախծուցին, վերջը լիպանանեն գուքային գոր պախծուցին, վերջը քույրիկիս տղային պախծուցին, ընձի զանքեցին կեշերը, ասին որ տրամ ուզենք, ասի որ նայր, ես ասի աղկատ մայգնեմ, ես ասի մակրությունը նող գինեմ, մեկ ասի ռապտա հաց բերելու համար ասի 14 ժամ ես բուրին արջևը գեցեր եմ, որ միան մեկ բան հաց արնեմ, դունը զավակներ ուստանեմ, եթե չես ավադար եգուր նայր, ես տրամ չունիմ, այո քույրիկիս տղան է, բայց ես այդ տրամը չունիմ, ասի։ What was the name of the organization that you said gave you a new house, and what did they do in Syria? Ասիկ, որ երբ որ վդան կավոր էր ծեր դունին կովը, առաջնորդարանը ծեզի դեղվա առաջնորդարանին անունը ինչ էր և ուրիշ ինչ օգնություն բերել են։ Առաջնորդարանը ինքը անձնական շենք, այսինքն պետական շենք կար, հոտեղը կացինք բարապ դուներ է, սենյակներ է, այսինքն, ovin որ դունը որ կանտվեցավ at նորքյուղի շրջանին at շապատը ամենը հոն սկսան երթալու ինքը շենքը 3 հարգանի է բայց սենյակները շատ է ասանք մեծ սենյակ է ամեն մեկերնից կովի դոշակ պերին, բարձ պերին, բատանյա պերին, ամեն բան պերին, որ տնենք մինչև որ ատեղի զարգը մի քիչ անտարդի, որով զարգը սկսավ ժողովուրդը պախելու սկսավ եղածին պես, ամեն մարդ վերեն վարգիշն է գպախի, որ մի անտուրս օքին ազատ է։ Who created that? Այդ առաջնորդարանը, որում Լուսավոր չագանն է, այ լուսավոր չագան։
how many people went to this building, this new one? Աս առաջնորդանին դված շենքին մեջ քանի հոգի գային։ Շատ, քանի ընտանիք 10 ընտանիք մենք էինք, վարը առաջին, 10 ընտանիք մենք էինք, արդեն 4 հոգի մեկ, 5 հոգի մեկ, 1 հոգի մեկ, 2 հոգի մեկ եկան։ Ադի որ գվախնա գոր, ադի որ ասենք թե որ ոդկը չի գրնար վազել բան, գարնեն գփերեն գոր ոդտեղը։ Մենք ոդտեղը 1 ամիս մնացինք, 1 ամիս հետո ետ դունքացի։ Հետո ետ բան է անունը ինչ էր սկսավ։ Բայց արդեն քույրիկիս տղան Դամասկոսեն եկավ, արդեն ադիգա ըսավ ես Հայաստան պիտի երտամ, Հայաստան բանին ջամփայով որ Թուրքիայի ջամփով որ պիտի երտար, արդեն այդտեղը քեշերը բռնեցին իրեն, հոնգե մնաց 45 օր այդտեղը, անգե հետո արդեն ձեձեր էին, չարչարեր էին, ինձի ամեն օր հերացային ժողովի, բանի, քեշերը ինձի հերացայնեցին, ասեցին, որ տրամ գուզենք, ասեցի, որ ես փող չունեմ։ First of all, what was his name? Would you like to share with us? And second of all, who are you referring to? Who kidnapped him? Գրնա ձեր քրոջ զավակին անունը ինչ է, եթե գրնանք գիտնա։ Հա, Սարգիս, Sarkis. Ասադուրյան։ Սարգիսին եւ որ բռնեցին, փախցուցին իրեն։ Որ Ճապան ուր հասել էր եւ անընդհատ գսեիք որ քեշերը իրեն տալին, քեշերը ովքեր էին։ Հա, ինքը մեր Հալեբի ջեշ el-Har որ գսենք, ջեշ el-Har, Ջաբհաթ al-Նասրա, Դաعش որ գսենք, այդ մարտիկները Թուրքիայի սահման որ գեցեր են իրենք ջամփան, ադոնք արդեն ամեն որ պասերը որ անցնի, տաքսիները որ անցնի, արդեն իրենք դեղում վրա գգեցնեն եւ գսեն արդեն իջեք, գիչեցնեն եւ իրենք արդեն դեղվում վրա, աբրանք ունիս, ոսկի ունիս, հակվելիք ունիս, արդեն իրենք դեղվում վրա գարնեն եւ քեզիալ գարնեն, հետո գու ընտանիքիդ հերացան գնեն։ Ասենք թե որ դու դղան ես մամայիդ կզանքեն, գսեն որ 10 միլիոն տրամբիկ բերես, կամ 5 միլիոն տրամբիկ բերես, որ դղայիդ կամ աղջիկիդ ծկեն, ասցեվի դակ։ Did they kidnap everyone, or they chose different people to kidnap based on certain criteria? Սահմանին վրա եւ որ մարդոց կփախցնեին, ամենուն կփախցնեին, թե նայած ով ինչ։ Չէ, ամենուն արդեն գգեցնեին, դեղվում վրա, բայց արդեն մարդիկ սկսավ այլևս մեկը մյուսին, որ այս ճամփային մի երտակ, որով այս ճամփային կացողը գփախցվի գոր, գփախցնեն, տրամը գարնեն գոր, հետո գցիկեն գոր իր։ Անոր համար այս ճամփային մի երտակ ճամփանից փոխեցեք, սկսավ ժողովուրդը ուրիշ ճամփաներով թեպի Հայաստան, թեպի Թուրքիա, որ մեկ ճամփայով որ պիտի հասնին Հայաստան, առանց օտոնավի։ And what route was he taking, and what year was this? Որ թվականին էր որ իրեն փախցուցին Սարգիսին եւ որ ճամփայով ընկածեր էր։ Ինքը Բաբել Հավայի ճամփայով գնաց, որ Հայաստան պիտի կա ինքը, ուրեմն այդ ճամփայով Բաբել Հավային ճամփան այդտեղը արդեն գեցուցին Հայան Հարետանին մարտիկները, եւ 2014-ին, այո, 14-ին, 2014-ին, 13-ին, 14-ին էր, այո։ Was he traveling alone? I forgot if you said that. Ինքը մինագը գերտարվոր։ Ոչ, ինքը իմ քովես ինքը մինագն էր, իմ քույրիկիս տղան մինագն էր, բայց իրենք արդեն փասով էին, փասի մեջ դոկտորին դղան գար, ուրիշ մեկը գար, քանի հոգի եւ մեկադալ աղջիկ գար եւ մեկադալ դղակներ են, մեկադին մաման գար։ Ուրեմն հասան այդտեղ Բաբել Հավա, ելան հոտեղ
աղջիկներուն իջեցուցին, աղջիկներուն Թիֆլիս ուղարկեցին, դղակներուն արին 4-նալ, արին քովերնին տրին։ Հետո իր գունը մեզի հերացայն եկավ, որ դղակները Թուրքիայի ջամփան բռնվեր են ասելով։ Եկեք, որ իրեն մամանալ լիփանաններ, որով բաբանան հանգիստեր, բաբան մերավ, մամանալ լիփանան կնած, դղան հալեբ բռնվեցավ, ուրեմն մեկը չի գար, ես կայի, ընձի զանգեցին, ասին որ թուն պիտի կաս։ Կացի, ասին որ ասան։ Ուրեմն ամեն օր ժողով գնեինք, որ ինչպես պիտի ազատենք, որով 4 հատ տղա աղջիկներուն կիլիս ուղարկեցին, աղջիկ ըսած յանի մեկ հատ աղջիկ էր, մեկ հատ դղակները, մեկ հատին մաման էր։ Ուրեմն մենք ամեն օր ժողով գնեինք, բայց ամեն մարդ գիտեին, որ ես դրամ չունիմ, որով ասոնք շատ դրամ գուզեն։ Ամեն մեկեն 5 միլիոն, 4 միլիոն դրամ գուզեն։ Վերջը արդեն այդ միջոցին, որ ամեն օր ժողով գլագոր մարդիկ կխոսին գոր բան, սկսան իրենք այլևս մեկ հերացայնելու։ Ուրեմն սակոին ասեր են, որ թուն ով ունիս, ասերը մոկկուրս կա, ասերը մոկկուրիտ հերացայնին տիվը դուր, որ խոսինք, էլան ընձի զանգեցին, ասին, որ սակոին համար, ասին այլ, ես դրամ չունիմ։ Ասա, որ մենք ասավ բան գնենք, գբրբդենք, գնայինք, որ թուն ով ես ասելով։ Ասի իմ ահամսինս ասի բահագ է, ես ասի մակության գերտամ, և ես ասի 4 հատ բզդիկ ունիմ, ես աղկատ ընդանիք մնեմ։ Եթե չեք հավատար, եկեք նայեցեք, դեսեք։ Եվ իրավեսա մարդիկ խրգեցին իրենց կողմեն, որ դեսնեն իմ վիճակս ինչ է ասելով։ How do you know they sent people? Did they approach you? Եվ որ ասիր մարդիկ խրգեցին, որ տեսնեն ինչ վիճակ եք, ինչպես գիտակ, որ իրենք էին ատում։ Մենք չի տեսանք, իրենք խրգեր են և թաղի մեջ հարցուցեր են, որ ասինչ անցը ուր է, ասեր են հոսե վերը 5-րդ ալ կնստի և կիցեր են իմ մասիս և կացեր են, ասիկա ասավ են իրենք։ How do you know they asked? Did the neighbors tell you? Ինչպես գիտակ, որ կումասիկ կարծնեն, որ տրացիները ասին, թե իրենք զանգեցին ասին։ Չէ, իրենք ետ զանգեցին։ Հա, մեմը տիվը արավ դղային, այլևս սորվեցավ և իրեն արջևը բիդի խոսիս, միան 2 պար, 3 պար, ավելի պամը բիդի չի խոսիս, որով արդեն չլար խոսիս։ How long did this go on for? Ինչքան ժամանակ ասի գադեղեց։ 45 օր մնաց, հետո ծիկեցին, որով 4 հոգի էին, ինքը մույսերունն ալ դրամ դվին, հանեցին, իրեն ալ միասին, եկավ դուն, եկած օրը արդեն պաներ անունը ինչ էր, հերացայնեց, որ մոկուր ծկեցին մեզի գուկանքորդուն, արդեն չես երևակայր, ինչ վիճակի մեջը մդեր էինք մենք։ What did he tell you afterwards were some of the things that happened? Իր վերադառնալեն հետո ինչ պատմեց քեզի փախցվելու մասին։ Դստեցավ, խոսեցավ, որ ասանք կնեին մեզի, ասանք կչարչարեին, ասծև պան գնեին, վերջնալ իմ աղջիկս այդ շրջանին նշանված էր, ամուսնացավ, այդ շապատը արդեն բաներ անունը ինչ էր, ինքը որ աչքի բժիշկի դարի իրեն, վերջը, չէ, դղային, որ ծկեցին է եկան է, իրեն ես մեկ հատ նորեն բժիշկի դարի, ընդանուր որ ստուկելու, որով աչքերը ամեն վարգեն ասանք կներգոր, հետո մի քիչ լավ էր, ասին աղջիկիս բսագն էր, աղջիկիս բսագը ամուսնացավ, անգե հետո արդեն ինքը ետ ուզեց
Հայաստան քալ, իդ նույն ջամփայով Հայաստան հասավ ինքը։ Բայց այս անգամի մարդիկը իրեն թեյալ խմծուցերեն, սուրճալ խմծուցերեն եւ իրեն սերեն ասված հետը դլա։ Գնա։ İran փախցնողները։ Իրեն փախցնողները։ Հա։ So, well, okay. Can you tell me why? How do I say that? Did he become friends with them while he was being held captive? Did he explain why he thought that happened the second time around? Ցեզի հետ բացատրեց ինչու համար երկրորդ քալուն իրեն այդքան ավելի հյուրասեր եղան ընկերացավ երևի թե ինչ։ Հա, իրենց հետ ոչ թե ընկերացավ, անի վերջացավ, այսինքն, մենք քեզնե առաջին անգամ որ եկար դրամ արինք, հերացանը դալ արինք, շորերը, լաթերը դալ արինք, ամեն վալիզներով ապրանքները եւ դրամալ արին, մույս հետ եղողներեն դրամ արին, չէ որ ամեն մեկին քանի միլիոն դրամ արին, ինձ մե դրամ չարին, որով ես դրամ չունեի եւ ասեր էի իրենց որ ես դրամ չունիմ ասելով, հանի իրեն ադոնց դրամին իրեն հանեցին։ Հա, բայց Ինքը լավացան հետո անգամ։ Ինչու լավացավ, որով արդեն մեկ անգամ բռնեց, երկրորդ անգամ նորեն բռնե իմաստը ինչ է։ Երկրորդ անգամ բռնե, պիտի տնե քովը ինչ պիտի անե։ Գիտե, առաջին անգամ գիտե որ բռնեց, փամը գա, բայց երկրորդ անգամին հրամե էսերը ասված հետը դլա։ Do you know if while he was being held captive, you said earlier he was tortured, do you know if maybe if he was forced to convert religions, anything like that? Ասիկ եւ որ իրեն փախցուցեր այնն է, իրեն լեցուն չարչարեն, զանգերեն, ձեզերեն։ Գիտեք, եթե իրեն ստիբերեն իր գրոնը փոխել այլ։ Այո, ստիբեցին իրեն եւ իրեն ասին, որ պիտի ասես երեք անգամ աշհադու ալլա իլա իլլալլա ադիգա պիտի ասես ասելով գրոնքդ պիտի փոխես, անի ասոնք ամենը պիտենես թե ոչ արդեն ձեզերային մույս ընկերին ոտքին եղունքները քաշերեին, հա ամեն մեկուն սենյակի մեջը տրերեին առաջին օրը չուրին դեղը իրենց միզերնին խմծուցերեն, ասերեն գխմեք վերջը ծեզի չուր գուդանք, շատ չարչարեր էին իրենց։ And for himself, does he feel that he's converted or he did that merely to survive? Ինքը գմդաձե, որ գրոնքը փոխելով բան փոխվեցավ, թե ինքը ուղղակի ադիլ արա, որ ամրի։ Չէ, ինքը չի փոխեց գրոնքը, բայց ինքը չի փոխեց, բայց այդ բահին, որ ինքը որ բան է, իրենց թիմացը, որ այդ ծևիդակ, որ ձետ չուդե ասելով, կամ չձեծեն ասելով իրեն, միան ադոր համար, թե ոչ ինքը ոչ, ետ իր գրոնքին վրան մնաց, չէ։ Yeah, he only did it to show them. Was anybody killed while he was there? Ինչ որ մեկը մահացավ եւ որ իրեն փախցուցեր էին, փախցվածներ են այսինքն։ Չէ։ And Ամենը նորմալ պարկաստծո թարցան, ետ եկավ, աղջիկիս բսագինալ ինքը թևը մդավ, մինչև խորան հասցուց, աղջիկիս բսագին, անգե հետո ետ ինքը Հայաստան հասավ, այս անգամին իմ աղջիկս նոր հարս Հալեբը առաջնորդարանին գոմը որ զարնվեցավ, աղջիկս հղի էր, բզդիգը փորի մեջը մերավ, վերջը արինք իվանտանոց վերցուցինք, անգե հետո արդեն երկրորդ զարնվելուն արդեն բզդիկ տղա սիրենքովն է, անսանսորինքով է իրար պատտվեր են, որ զարգը գլակ որ մինչև արդվա վեցը, որ այդ օրը ձևեց չեն գրնար, որ հոտտեը մնացին, արդեն հետո յալ նգարները գա, դունը որ կամ տվել է ամենը,
didn't ask you, how many children do you have? Քանի զավակ ունիք։ Ես Այո։ 4 երկու աղջիկ, երկու տղա։ And how old were they when the war started? Քանի տարեկան էին, երբ որ պատերազմը սկսեցավ։ 7 տարի առաջ Or how old Մարիա are they now? Հիմա քանի տարեկան է։ հիմա մենց աղջիկս ամուսնացած է, որ հոս է, երկուքը 30 տարեկան է, 87-ի ծնունդ է, Մարիաս Գարոն Գարաբեդը 25 տարեկան է, Թալինը 22 տարեկան է, Մհերը 11 տարեկան է։ And let's go back a little bit because there's a lot that I think you have to say. When the war started and the protests were starting, what did you understand was happening? Քիչ մը յետև երթան, քանի որ դեռ լեցուն բանգարդես դե ունի կսելու։ Եվ որ պատերազմը նոր սկսանն է, ավելի ճիշտ եւ որ ցույցերը նոր մեջտեղ եղանի։ Այն ադեն դուք ինչ կմտածեիք, որ ինչ պիտի լա։ Հենց բանը չէինք մտածել, որ ոչ մի բան, որով մենք գիտենք, որ պատերազմը երկար չի դեվեր եւ մեր կառավարությունը անի ասանք բանը չի ցիկեր, որ երկարի ածևի տակ կանի։ Անի չէինք մտածել, որ ոչ մեկ ադեն ասանք բանը։ Չէինք գիտեր աս աստիճանի պիտի հասնի։ Որում միտքին զայրեն պիտի անցնի։ Որ ամեն մեկը մեկ տեսակ, ամեն մեկը մեկ բան, մեկ կողմ պիտի երթա։ When it first hit Aleppo, what were the actions that you took? And how did it affect your life? Եվ որ պատերազմը հալեպ հասավ, ինչպես ծեր յանքին վրա աստեց։ Մեր յանքին վրան աստեց, որովհետև ոչ փասփոր ունեինք, ոչ տրամ ունեինք, yəni Հայկական պասպորտ։ հա, yəni բամը որ ժողովուրդը, yəni այդ որ ասենք թե որ փասփոր պիտի հանես, դուրս պիտի փախիս կամ ասենք թե պիտի մնաս, ինչ պիտի անես, մենք yəni չէինք գիտեր, ոչ մեկ բամը ինչ պիտի անենք, դղան զինվոր պիտի երթա, ասենք թե չեմ գիտեր, որ ոչ մեկ բամը չէինք մտածել, որ ադիգա միան որ աման հիմա պիտի շնա սարուխը, հիմա պիտի շնա ռումբը, ալա հոստեի չաբում, ալա ուտեղի չաբում։ How long did you stay in Aleppo? How many years? Քանի տարի հալեպ մնացիք պատերազմի ժամանակ։ Մինչև 2015։ Ես 2015-ին եկա, հիմա 3 տարի է հոսեմ։ And what were some of the difficulties of raising 4 kids in the midst of a war? Պատերազմի ժամանակ 4 զավակ մեծնելու ամենամեծ դժվարությունները ինչեր էին։ Ամեն ինչի դժվար էր, ամեն բանը, ամեն մեկերնից մեկ բանով մը աշխատեինք կտասավոր էինք կորմիկ մեզի։ Մարտս բահագ էր բարի կործականը, պարկինքի բաժինը, ես մակրուտյան օֆիս մակրուտյուն գերտայի, մենց աղջիկս ոսկերիչ կաշխադեր, դղաս դյուզենջի կաշխադեր, անը ավտոյի խադավիկ որ գսենք, ադի կաշխադեր, արդեն Թալինը հերնա տբրոց գերտային, Թալինը բակալորիայի հայրեն վգայագանը արապ, բայց արապագյանը չի գրծավարնել, արդեն Հայաստանի կան։ And you had a wedding in the middle of the war as well. What was that like having a wedding in the midst of the war? Ասիկ որ ծեր աղջիկը ամուսնացավ պատերազմի ժամանակ, ինչպես էր հարսանիք ու բսակ ունենան այդ ադերները։ Հա, ինչպես էր, ջուր չիգա, հաց չիգա, միշ չիգա, գազ չիգա, ոչ մեկ բան, բամը որ խերով պարով բսագի եկեղեցի, կացինք, եկեղեցիեն եկեղեցիեն ելանք, արդեն ցկեցինք սրահ մգար, օտեղը 2 ժամ, համը որ ժամանակը անցնի, անգե հետո
գատոն գդրեն այսինքն բան, որով ճուր չի գար, այդ ճուր չի, գազ չի գար, ուդելիք չի գար, ամենը քեշերուն ծեր կներ, աս կողմը չես կրնար, ուդելիք չի գա որ պերես աս կողմը, ադանգով պամը որ բսագը պանը պեսասալ արդեն մեկ հատիգեր, իրեն ալ մամային կրխուն գաբար է գերեր, մերերեր, պանեն ճամպան գդրած ադենը կաննասը զարգերեր, մերերեր, չուզեցինք շատ բաններ, ըսինք որ ադանք մենք մեզի անի բան, անգե հետո արդեն հղի եղավ, հղի արդեն բզդիգը փորի մեջի 9 ամսման 9 շաբթվա էր, են 2 ամսվա քիչ արդեն բզդիգը փորի մեջի սիրդին զարգը գեցավ, հետո արդեն երկրորդ բաններ, անուն ինչ էր հղություններ, նորեն ետ արդեն վախի մեջ ամեն ադեն մեջվե ֆաղուրը վերներ հոտեղը քնայեգուր անգդեսանք լալիքը չի գա ասինք որ պետք է այլևս Հայաստան ես արդեն պիտի քայ Հայաստան տղայիս համար անորոմալ ինքնալ միասին ամենքնից մեկ դունալ արդեն բանը երբ որ առաջնորդարանին կողմը զառնվեցավն է սաղ իրեն բادر ամեն ջեղ կվեցավ բանեղա անգե հետո արդեն ինչ կանե ձախեցինք ինքը ամուսնության մադանին էր ձախեց պեսած մադանին էր ձախեց ինչ որ գրծանքն է բանն էր ջամփու դրամն էր որ հոսքան First, who are they selling these things to? Who is staying that would buy these things? Եվ որ ուսիկ ծեր ավրանքները ձախեցիք, ովքեր գքնեին որ աս ավրանքները մնացողները? Հա, հոտեղը որ մարդիկ կան, որ գարնեն, անիկ եկան, լվացքի մեքինան է, սարնարան է, ինքը բանով, որով դունը մնան է, արդեն դունը բիտ կանտվին է, գամ բիտ կանտվի, գամ բիտ կողնան, այն պախուստը չի գա, ասի երկու ադեմ մեկ հադը, այն դունըտ նորմալ չի մնար գոր, հազիվ թաղի մեջը մեկ հատ ռումպ ինան է, արդեն ժողովուրդը չէ որ գպախի գոր, դուները գմտնեն գոր, ուզածնին գարնեն գելեն գոր, ադիգա այլևս կոց աչկովնից տեսանք ամեն բանը, անոր համար ըսինք վերցնենք, արդեն հոս եկա մեկ ամիս վերջ ընձիսին, որ արդեն դունըտ կանտվեր է։ Where was that apartment located again? I don't know what street. Նորքյուղ որ փողոցին վրա էր ծեր դունը? Զեյթունցիներուն գրնակը, ջեմարան բարդեզին թիմացը, զեյթունցիներուն շենքը գրնակն են, 5-րդ դարգը վերը։ And going back to what you said about your daughter's husband's mother, do you know where she was shot and what year and what her name was? Ասեք որ ծեր փեսային մայրը կաննասը իրեն քրխուն գրագեր Հա։ անան ահացավ մեկ հաջի սկսեք իր անունը եւ ուրդերեն փոցը գանցներ որ շրջաններ դրանց Նոր քյուղը, որ դղային խանութը պիտի կա, մանին պեսաս որ նոր քյուղ անցած ադենը, որ ինքը ալիս է մագա անունը, ախտենի խնամիս, մագանունը կուրկեն, ալիս կուրկեն, կամալ պեսայիս պապային անունը, մամային ասպանունը, կարևորը կուրկեն, ուրեմն ջամպան գանցնի գոր, անցած ադենը մենց գին է չէ բանրած, ասեր են որ մի անցնիր, վիդեսեն որ մի անցնիր, ինքը արդեն անցեր է, անցած ադենը արդեն եկեր է եղած տեղը մնացեր է, պեսաս ալոտեղը արդեն շաբիկ գծախ է, նոր քյուղը բանին գողմը, լուրերեր են որ ասանգ գսելով, վազելով կացերը արդեն մամային կետնեն վերջցել։ այսինքն ինքը չի տեսավ Չէ, պեսաս չէ դեսած, խանութի մեջն է, պեսաս և իրեն կերայրը, նույն խանութի մեջ է գաշխադին վարը։ And you know what year and month that was? գիտեք որ դարիներ եւ որ ամիսներ ադիկա որ եղավ Ադի ուրեմն մեկ 14-ին եթե ամուսնացավ, 13-ին պետք է լավ, որովհետև մենք 14-ին ամուսնացավ դարելիցը,
իմ աղջիկս ամուսնացավն է, սա մամա գեսուրից դարելիցը անենք։ What? Do you know who was shooting? Was it a government force or an opposition force? Գիտեիք ատկանասը ով գնալ լալ գարավարության կողմեն, թե հագարագործը։ Վստահ հագարագործը, հենի գարավարությունը չէ, վստահ հագարագործը։ And so what was the final decision that pushed you to leave Syria? Ինչն էր այդ վերջին որոշումը, որ ցեզի ստիպեց ելնեք Սուրիայ։ Ինչը զավակներուն վախը եւ հանի վերջապես զավա, որով բզդիկ տղաս հիմա 11 տարեկան է, 3 տարի առաջ 8-9 տարեկան էր, երբ որ ես եկա, երկրորդ դասարան էր, ոստե որ դրին արդեն մամա ասելով ամեն բանն ալումբես վախեն արդեն ես ալ հազիվ բադարնո պան բիտեմ արդեն գույմ ցանել ալումբես ամեն բանը եղածին բես կծկի վարգիշնայ շենքին այդ բանի հոտե գնստեի վերը չուրչի գա կարավայալ չի գա վարը աթոր գտնեի լվացքը վարը գնեի ժամացուսներուն կովը հոտեղը բանը գար ատեղը գտնեի գլվայի վեր գանեի 5-րդ չուրչի գա And when you decided to leave, how did you get out of Syria? Երբ որ որոշեցիք Սուրիանցիք էլ, ինչպես Հայաստան հասաք։ Ինչպես Հայաստան ասամ, ուրեմն 18 ժամ դևեց հալեբեն լիփանան կացինք, պասով, մեկը գպսխե, մեկը գպան գնե, աղջիկը հղի է գպսխե, տղան բզդիգ է բան, արդվա վեցին էլանք, երկվա 12 լիփանան, լիփանանը օտոնավով Հայաստան եկանք։ Լիբանանեն Հայաստան ուղագի եկաք, թե… Չէ, Լիբանանեն ուղագի Հայաստան օտոնավով եկանք։ And what was the bus ride like? Was it safe? Որ 18 ժամ բասին մեջ… Հալեբեն, Բեյրութ։ Հա, Բեյրութ, այդ ճապանը 18 ժամը ինչպես է վտանգավոր։ Շատ վտանգավոր։ Գեցեցին ձեզ։ Քանի անգամ գեցնել, վերը ելել, նայիլ, արդեն դու վախետ ասանք կլաս։ Գելեն, գիշնեն, ամեն բան երկու քայլին մեկ հաջեզ արդեն։ Who did you know? Who was with you? Ով կարծեր հետը։ Մենք արդեն ես, աղջիկս, զավակներս, ամուսինս, yəni 7 հոգիով մենք, բայց փասի մեջ է, yəni կրեթե արդեն հայ էին ամենը։ Almost. But when they stopped you, what did they do? Երբ որ գեցուցին ցեզի այդ հաջեզներուն կողը։ Ինչ գնային որ գնային։ Հա, դիելը նայի հարցնել, մեկադին բաներ տրամուզեցին, անի որ սխալ բամը արդեն միան բամը կպնդրեն որ սխալ, մեկադին վարի չեցուցին, որ հարց պատասխանն են ասելով, անի Who was this? The government or the opposition? Ասոնքան մահարետներն էին գեցին։ այո, And is there anything else about the wartime in Syria and your experience that you'd like to share? Պատերազմի ժամանակ քեշություններ են, որ անցակ ու դժվարություններ են, որ անցակ, բամը գա, որ նորեն ուզեք պատմեն։ Չէ, հիմա գուցիմա, չէ։ So in Armenia, where did you go when you first arrived here? Երբ որ նոր Հայաստան եկակն է, ուր կմնայիք քոր։ Ես մանոմենտ քույրիկիս կովիջա 15 օր մնացի, հետո դուն վարձեցի ելա, արդեն 15 օրվա եկած էի ես օթելը սկսա աշխատել։ Ամեն ընտանիքով մնացի։ Այո, հա։ And did any organizations help you get from Syria to Armenia or help you once you were in Armenia? Գազագերություններ կային, որ ցեզի օգնեցին Սուրիայեն հասնիք Հայաստան կամ Հայաստանի մեջ արդեն օգնեցին ցեզի։ Վերջը քալերնես հետո կացինք արձանագրվեցանք, մեզի օգնական դարձան։ Այո։ Ուր արձանագրվեցաք։ Անի Հալեբ գազագերությունալ, արաքելությունալ, ուրիշ
Սկիզբները ասոնք էին արդեն։ Առաջին որ Հալեբ կազմակերպությունը եւ առաքելությունը, առաջին որ մենք եկանքն է, մեզի իրենք օգնեցին։ Հետո արդեն դուն վարձեցինք ելանք։ Արդեն 10 օր, 15 օր։ What help did these organizations give you? Ինչ օգնություն ցեզի ուտային։ Հոց, Գազագերբությունները ցեզի հոստեղ ինչ դան վարձքը, անի դոշակ տվին, սկիզբը առաքելությունեն վերմակ տվին, պարս տվին, բատանյա տվին, չէ, վերմակ տվին, հա, բատանյա, բան, վերջը եւ դունի վարձք եւ թեղերը անշուշտ որ եթե որ տեղակիրը դանիս, արդեն տեղերը կստանաս, այո։ And did you and your husband try to find work here? If so, what was that like? Դուն եւ կանուսին դոստը կորց կբնրեիք, կոր ինչպես կդակ։ Հա, ես առաջին որ եկան է, ուրեմն իմ տրացույց մաման մերավ, թաղումի կացեր էի, ուրեմն հոտեղը բոլոր ձանոտ բարեկամները, ասի ես նոր եկա, ասի 15 օրվա կորց կփնդրեմ գորսի։ Մեկ աղջիկ մգար, ըսա որ մեր օտելը գաշխադիս, ասի հա գաշխադիմ։ Ըսա որ մակրուչյան համար գինգ ուզեն գոր, հա, ասի պրոբլեմ չի գա։ Ըսա վաղարդու եգուր խոսինք, կացի խոսեցա եւ փան արեցի, անուն ինչեր, եւ սկսա կորձի։ Մեկ տարի, 2 ամիս այդտեղ աշխատեցա արդեն։ Իսկ ծեր ամուսինը։ Ամուսինիս սկիզբը կորձ չի դվին, yəni արդեն բահագություն էր իրեն պնդրած կորձը, արդեն չի գա ասին, չի գրծավ աշխատի, չի գդա, եւ ինքն ալ անհանգիստ էր արդեն, անի, մինչև մայա դուն է արդեն։ And why did you stop working? Do you still work? Հիմա տեղ աշխատիկ։ Այո։ And did you get a contract? Եվ որ աշխատանքի սկսակն է կոնտրակտով սկսակ։ Չէ։ And have you had issues with your employer or your coworkers? Հեչ խնդիրներ ունեցաք ծեր աշխատողներն հետ կամ շեֆերն հետ։ Անձե միշտ կսե թուն կանց ես կանց, բանը մենեջերը, որ օտելի մենեջերը, ինձի գսե որ անի գսե թուն կանց ես, որադեմ որ կորձետ ոյ է մեկ դժկողություն գնենաս, շիտակ ըստեղ ուկա, ոչ մի դեղ չես երտար, հա։ You a registered employer? Կրանցված աշխատող։ Չէ, ես չեմ գրանցված ոչ մի դեղ, որով ես ցերկս պասպորտ չունիմ։ Are you going to apply for any type of residency, citizenship, or refugee status? Բայց դուք պիտի թիմեք կամ պասպորի, կամ լաջեի պասպորի, կամ Այո, գուզեմ գոր, այո, հաբա պետք է բանի մտիմեմ, որ ես կարենամ գիտնամ ինչի պիտի ըլամ ասվիճագի։ Do you pay for rent currently? If so, how much? Հիմա դամ վարձք դուք կուտակ ու եթե կուտակ ինչքան։ 90,000 է, ես կուտամ դունի վարձքս, 90,000։ And what do you think was the biggest difficulty of adjusting to Armenia? Հայաստանի մեջ հաստատվելու ամենամեծ դժվարությունը ինչ էր։ Դուն, ես դուն ունենամ, մի հատ ենի, դուն մա լավ, անի գաշխադիմ գուդեմ գաբրեմ, բայց դուն, յանի որով եթե դուն չլա, դժվար է, որով արդեն վարձքը վիտաս, չուրը գազը կարաբան վիտաս, վիտուդես, And how have your kids adjusted to being here? Ձեր զավակները ինչպես հոստեղը հաստատվել են։ հա, բանի գսիրեն գոր, ամենը գսիրեն գոր, մհերը սորվեցավ, լեզուն, տբրոցը, անը նորմալ, թալինը նորեն ադան, կարոս արդեն հոսե, վերջ, մարյան, թորնիկներս, ամենը, թորնիկի մաման գաբարդես պիտի երտա արցանակրե, էստե։ And do they or you ever have flashbacks or nightmares of the war?
Հեչ թուն կամ խուզավակներդ գիշեր պատերազմի վիճակները Ադի չես կրնար մորնալ։ Ադի գյանքիդ մեջի չես կարում մորնալ, որով աչապ բաներեն, yəni հիմա խոսքով թիրուն է, խոսիլը, բանը, բայց երբ որ մեջ են անցնիս, արդեն Do you think it's affected your kids in a way that they can overcome? Գկարծեք, որ պատերազմը ծեր զավակներուն աստեր է այն ծևի, որ իրեն գնան, ազիգա հետո հաղթահարեն։ բզդիկներուն, բզդիկները գմորնան, դարիներ Չէ, ընթացքի, ծեր զավակներուն այսինքն, ոչ թե զավակները։ հիմա ամեն մեկը եթե հիմա դղայիս վարական ինքը չի մորնար իրեն եղած բաները, աղջիկս իրեն վախը գարելի դարիներ ընթացքին գարելի մորնա, բզդիկը ադիալ, հիմա երբեմն գհիշեն գոր, բզդիկ տղաս երբեմն գհիշեն մոմա, ինչպես կպախեինք վար դուրը պաց կծգե, հերացայնը տելեվոնը տա միջև երկրորդ արգ, առաջին արգը տելը գիչեցնեինք վար, որ մեկ զարնեն է խոսին գսելով, չեք կրնար գոր, գամ վարը վիդի նստին, մինչև որ զարգը հավենները, որ գտրի, որ մեմա աչ մեմը ծա, ինգերորդ արգը դունի մեջի չես կրնար նստիլ, վիդի իշնես վար, վստահ կիշե, And do you think, what is the best part for you of being here? Իսկ Հայաստան ապրելու ամենալավ գոմը ինչն է։ Համաստան ամենան գոմ լավը, լավ է, ամեն բանը լավ է Հայաստանի, եթե որ հոստեղը նոր են գսեմ դուն ունենաս, ապրուստը, ժողովուրդը, հիմա ես այսօր 3 տարի հոստեն եմ, իմ թիմացս ասենք թե որ քեշ մեկը չէ լավ, որ ամեն ով որ ելավ, ամենալ բարկ աստուծո լավ է լավ, իմ թիմացս։ And where do you see yourself and your family in 5 years? Ասկեց 5 տարի թուն ուր կտեսնես թուն քեզի եւ քո ընտանիքդ։ Չեմ գիտեմ, անիվեր աստված, որով ադիգա չեմ գրնար վաններ, միան աստված։ Ես որով շատ գաղոթեի, ամեն օր գաղոթեի, որ գսեի, որ յարապ, ով դեր թուն ընձի զավագիս միացուր, որով խոսեր չէ, որ ես չէի գրնար, որ իրենք հովկալ միշտ ադիգա գաղոթեի, որ աստված վերջապես ցայնս լսեց և եկա։ Thank you. Կա զավագիս, կարևորը զավագիս։ Thank you so much. Հա, for your հա։ conversation.